Նրա մասին փառաբանումի եւ հիացումի խոսքեր ավելի շատ ասվեցին հետմահու, իսկ նրա բուն կյանքը եղավ պայքար նախ անողոք հիվանդության եւ ապա գրական ու մերձ գրական հակառակորդների դեմ։ Նա Միսակ Մեծարենցն է, այդ հիվանդ հանճարեղ պատանին, որի վարքը այսօր զուգահեռ կընթերցեն գրականության եւ արվեստի թանգարանում, որտեղ պահպանվում են Մեծարենցի մասունքները, գրականագետ Հայկ Համբարձումյանի հետ։ Ողջույն Հայկ։ Ողջույն Արքմենիկ։ Ինձ միշտ երբ որ ուսումնասիրել եմ Միսակի կյանքը, գործունեությունը, զարմացրել է այն մեծ ատելությունը, այդպես ձևակերպեմ, հա, որ այդ շրջանի գրական մարդիկ, որտեղ պատահական մարդիկ չէին, Ենով Կարմեն, Փայլակ, նույնիսկ Ռուբեն Սևակ, որով շրջապատել են նրանք Միսակ Մեծարենցին։ Ինչն էր պատճառը քեզ բացի գրական նախանձ ասենք եւ այլն տեսակ բաներ։ Իհարկե դժվար է այդպես 100%-անոց ճշգրտությամբ ասել, թե այն ժամանակ գրական, մերձ գրական բարքերը ինչպիսին էին, բայց գուցե մտածում եմ, որ սիրո առատությունը այդ ժամանակի մեջ, Չարենցի հայտնի տողերը հիշեցիր եւ նախորդ տողերն էլ կան այդ ստեղծագործության, որ եղել է աշխարհում արյուն, կռիվ, լեռնացել են ուժերը, բախվել են, բայց մեկ էլ հիվանդ հանճարեղ պատանի Եղեգնյա Միսերին կտրած մի հեռավոր գյուղում, այսինքն այդ տարբերությունը եւ նաեւ նրա ստեղծագործության թեմատիկան գուցե իմ թիկունքում հենց այն անկյունն է, որտեղ ներկայացված են Միսակ Մեծարենցի հետ կապված որոշ այդպես նմուշներ, ցուցանմուշներ եւ այնտեղ մի հետաքրքիր մատանի կա, որ Միսակ Մեծարենցին մայրն է նվիրել այդ կյանքի վերջին տարիներին, եթե չեմ սխալվում, եւ այդ մատանու վրա գրություն կա՝ կատարյալ սերը մերժես երկյուղն։ Այսինքն այս կատարյալ սիրո արկայությունն է, որը գուցե ժամանակակիցները ճիշտ չեն ընկալել եւ հասկացել, մտածել են, որ Միսակ Մեծարենցն էլ պետք է գրի ոչ թե արևի ու գարնան մասին, տիեզերական ինչ-որ երևույթների, տիեզերական սիրո մասին, բնության այս պաշտամունքը նրա ստեղծագործության մեջ գուցե անհասկանալի էր այդ իրականության մեջ, դա է պատճառը։ Լավ, պատճառներից խորանանք, ես երևի մեկ այլ կապի եւ հարաբերության շուրջ նաեւ խոսենք, տես սովորաբար մենք վարքերի ենք անդառնում, ասենք, վարք Երիշե Չարենցի, վարք Ավետիք Իսահակյանի, բայց իմ կարծիքով ամենաշատը վարք բառը այն որ ասում բռնում է հենց Միսակ Մեծարենցին, ինչու, որովհետեւ կա նաեւ ժանրի միջնադարյան ընկալումը, Կորյունի վարք, Մաշտոցին եւ այլն, եւ եթե հիշում ես, վարք կարելի էր գրել միայն սրբի կամ սրբատվածի կարգավիճակ ունեցող մարդկանց մասին եւ աշխարհիկ մարդկանց մասին վարքեր սկսվեցին գրվել միայն ուշ միջնադարում Առաքել Դավրիժեցու եւ մյուսների կողմից։ Կենցաղը Միսակ Մեծարենցի ապրած, հա, պատկերացնենք այս դեպքում այսպես, եթե մյուսների դեպքում ծննդավայրի հիշողությունների, տարբեր ընթանացումների տեղ է, հա, կարոտների շատ ավելի հաճախ, որտեղ նրանք լքել են իրենց ծննդավայրերի, Իսահակյանը այդպես էլ համարյա վերադարձավ Գյումրի, Չարենցի կարծը հիշենք մյուսների։ Մեծարենցը ծնվեց Բինկյանում եւ իր այդ կարճ կյանք ամբողջապես անցկացրեց Բինկյանում։ Բնությունը, այդ փակ տարածությունը, միայն այդտեղ լինելու հանգամանքը ըստ քեզ որոշիչ էր Միսակ Մեծարենցի պոեզիայի։ Դե ավանդաբար գրականագիտությունը այսպես իր ավանդական մեթոդներով իհարկե այդ իրականության հետ կապում է եւ անպայմանորեն այստեղ բնապաշտություն են տեսնում, բնությանը արձագանքելու ինչ որ երևույթներ են տեսնում, բայց ես միշտ մտածում եմ, որ անպայմանորեն պետք է հաշվի առնել սիմվոլիկան, այսինքն եւ նաեւ ուր սիմվոլիստական բանաստեղծություն է Միսակ Մեծարենցի բանաստեղծությունը եւ այստեղ բնությունը այնպեսին չէ, ինչպեսին իրականում կա եւ վստահաբար այն իդեալականացված երանգները կամ իդեալականացման երանգները, որ մենք տեսնում ենք Միսակ Մեծարենցի պոեզիայում, այնպես էլ ուղղակիորեն չեն համապատասխանում։ Միջավայրը ամենայն հավանականությամբ ինչ որ ազդեցություն ունեցել է, բայց ինչպես էլի կրկին ասում են, որ նա այս աշխարհից չէր։ Այ քո ասած այդ սրբազան սուրբ ինչ որ էության բանը կա, երբ որ մենք ուղղակի դիտում ենք Միսակ Մեծարենցի փոքրաթիվ լուսանկարները, ինչպիսին է նա էությամբ եղել եւ նաեւ այս խոնարհությունը առաջին բառը, որ մտքիդ գալիս է, երբ որ Միսակ Մեծարենցի մասին ես խոսում, տեսնում ենք նրա պոեզիայում, նրա նամակներում,
այսպես հոդվածներում, պատասխաններում, երբ որ էլի նրան քննադատները հակառակորդները ինչ որ բաներ էին գրում, ծաղրում էին, նրանից այլ բան էին ակնկալում, բայց նա բոլորովին այլ տեղում էր։ Նրա գործը տիեզերական զորությունների ուժերի մեջ էր, ուժերի հետ էր եւ նրա խնդիրը միայն որևէ իրականության արտացոլումը չէր, նույնիսկ այսպես բնության արտացոլումը չէր իմ խորին տպավորությամբ, այդ բնությունը մեծ ազդեցություն թողել է, բայց այդ բնությունը այլ է Միսակ Մեծարանցի մեջ եւ նույնն էլ կարող ենք տեսնել էլի Միսակ Մեծարանցին միշտ հիշում ենք նրա նախորդ էլի ողբերգական ճակատագիր ունեցած Վաղամերիկ Պետրոս Դուրյանի կողքին, այսպես ասած, նրա ստեղծագործության հետ համատության եւ հակադրության մեջ, այո, նրանց կապում է թերևս ընդհանուր հիվանդությունը եւ կարճ կյանքը, բայց նրանք իրապես շատ տարբեր են եւ ես ցանկանամ մի փոքրիկ հատված ընթերցել Միսակ Մեծարենցին եւ ընդհանրապես պոեզիային գրականության նվիրված Հենրիկ Էդոյանի մի հոդվածից, որտեղ այս երկու կերպարները այսպես համատություն, հակադրության մեջ են դրվում։ Դա տարբերվում է Պետրոս Դուրյանի ռոմանտիզմից, որի համար աշխարհը նախ եւ առաջ դրամա է, ողբերգական ելքով, իսկ բնությունը իր խռովահույս հոգու շարունակություն։ Բնության դրամատիզմը նրա հոգու դրամատիզմի շարունակությունն է, ու չկա ոչ մի ներդաշնակություն, մինչդեռ Մեծարենցի ուժ սիմվոլիստական պոետիկայի համար բնությունը ներքուս երաժշտական հարմոնիա է, իսկ իր հոգին բնության հարմոնիայի շարունակություն։ Պետրոս Դուրյանի նկատմամբ Մեծարենցն ուներ պաշտամունքային մոտեցում, թեև իր պոետիկայի բնույթով հակադիր էր նրան։ Տեսնենք շատ հետաքրքիր, այսինքն այս ներդաշնակության ձգտող, մենք ընդունված է համարում ենք բնությունը ներդաշնակ է, բայց այստեղ եթե նաև սոցիալական որոշակի բաներ են մտնում, բնությունն էլ է փոխվում, մեր գրականություն շատ օրինակներ ունենք, եթե հիշենք օրինակ նույն Հովհաննես Թումանյանի Լոռեցի Սաքոն պոեմի սկիզբը, չէ՞, այդ բնությունը ինչպես ասարսուր, տագնապալի ներկայանում է, որը հետո անդրադառնում է հոգու վրա։ Իսկ այստեղ այս ներդաշնակությունից սնվում է եւ ներդաշնակություն է վերադարձնում բնությանը Միսակ Մեծարենցը։ Նույնիսկ մեծ ողբերգությունների մեջ լինելով։ Էդոյանի դիտարկումն էլ շատ տեղին է, պարզապես ես այստեղ մի վերապահում ունեմ։ Միսակ Մեծարենցը մեր այն բացառիկ բանաստեղծներից է, որի ստեղծագործությունը ես միշտ խուսափել եմ տարազել մեթոդների, ուղղությունների մեջ եւ ինձ թվում է ինչ որ մեղք եմ գործում դրանով, որովհետեւ նույն բնությանը եթե անդրադառնանք, ես կարծում եմ, որ այստեղ ոչ այնքան գրական մեթոդներն են բերում նման բնություն Միսակ Մեծարենցի պոեզիայում, որքան նրա աչքը, հա, տես հուշագրական ժառանգության մեջ դե բազմաթիվ հուշեր կան Միսակ Մեծարենցի մասին, ինձ միշտ տպավորել է հետեւյալ դրվագը. բնության մեջ ամենասիրած նրա կենդանիները, հա, որոնք արդեն իսկ ոչ ստանդարտ են, գորդ եւ էշ, հա, ավանակ։ Սա գուցե ինչ որ ասոցիատիվ բաներով այդ դու էլ խնդացիր, հա, նաև նման վերաբերմունքի արժանանա Մեծարենցի այս հակումը բնության, բայց ես ահա դրա արտացոլումն եմ տեսնում նրա ամբողջ պոեզիայում։ Իսկ սիրում եմ բերել հետեւյալ օրինակը, որ Տերյանի մոտ, մեր մյուս բանաստեղծների մոտ աշտանային տերևը կամ գարնանային տերև է պարզապես, որը գույներ ունի կամ չունի, կանաչ է կամ աշտանային գույների մեջ է, հա, չորացած է կամ փարթամ է եւ այլն, եւ խորհրդանշում է աշունը կամ բնության զարթոնքը եւ այլն։ Միսակ Մեծարենցի մոտ ահա այդ նույն տերևը դիտարկված է ամենայն մանրամասնությամբ, ես չեմ չափազանցում, նրա որոշ բանաստեղծություններում տեսնում ես ահա այդ տերևի ոչ միայն գույնը, ձևը, այլ նաեւ այդ տերևի այն փոքրիկ անոթների միջով հոսող ջուրը, հա, եւ ես նույնիսկ ուզում եմ խոստովանել, որ շատ հաճախ մեջս ցանկություն է եղել փարթամ թարմ տերևը ճզմել մեջի ջուրը զգալ, եւ դա ինձ ներշնչել է Միսակ Մեծարենցի պոեզիան։ Այս նրբությունը, որը կապում է ավելի շատ աչքի հետ եւ ոչ այնքան որևէ մեթոդի եւ բանի։ Հիմա գանք Միսակի կյանքի եւս երկնայինի Ինձ թվում է միշտ ինքը ուրիշ տեղեր է։ Սիմվոլիկի եւ իրականի հարաբերությունը։ Միսակ Մեծարենցը կրկին իմ տպավորությամբ այդտեղ ինչ որտեղ մեջտեղում է գտնվում։ Այ դու ասացիր, որ շատ իրական են նրա նկարագրությունները, բայց այդ իրականությամբ հանդերձ իրենք շատ խորը եւ խորհրդավոր իմաստներ ունեն, ինչ որ բան խորհրդանշում են այդուհանդերձ, ինչպես մեծ գրականություն, մեծ պոեզիան ընդհանրապես ոչ մի բառ եւ այլն պատական չէ եւ միայն իրականության հետ հարաբերության վերլուծելի չէ։ Հիմա գիշերն անուշ է, գիշերն հեշտագին, հաշիշով օծուն ու բալասանով, հիմա այստեղ մենք հաշիշ պետք է փնտրենք, թե այդուհանդերձ
Ես երկու այսպես գուցե Ռուսերեն ճամփան ինչ է, որ գինով ցանկանում է անցնել հեղինակը։ Երկու հակադիր բան ասեմ, հա, տես մեծարենցի էությունը բացող, հա, տես ինքը ունի շատ ինքնակնդատական հոդված, հայտնի ինքնադատության փորձ մեծիածանին առիթով, բայց ես կարծում եմ, որ մեծարենցի ամենաինքնակնդատական եւ իր էությունը բացող հոդվածը Գրիգոր Նարեկացիին հետ հոդվածն է, եւ դրա ստեղծումը ես պատահական չեմ համարում, այն առումով, որ եթե այսպես փոխաբերաբար, հա, արտահայտվեմ, ես կարծում եմ, որ մեր գրականության մեջ 3 գրող է տեսել Աստծուն կամ խոսել նրա հետ, հա, Նարեկացին, Թումանյանը եւ Միսակ Մեծարենցը։ Եվ սա բնականաբար բերում է եւ այդ կոնսատ անգամ այդ հաշիշի լուսեղեն ճամփի արդեն այս մոտեցմամբ, հա, իմաստավորման, որտեվ չմոռանանք, որ Մեծարենցը չափազանց շուտ զգաց մահվան տագնապը, հա, 1903 թվականին էր, թե 1 թվականին էր, իմաստույց չեմ հիշում, երբ որ 1 թվականին, երբ որ նրան դանակարեցին եւ այդ թոքախտի նշանները առաջին անգամ Երևան եկան, սա ըստ էության հենց բախումն է մահվան հետ եւ գիտես, երբ որ փորձեմ մեկնաբանել, գուցե մի քիչ այդքան ճիշտ էլ չստացվի մեկնաբանատս, բայց այլ հարց է, երբ որ սովորական, այսպես ասեմ, մարդկային օրհնվածությամբ մարդն է հարաբերվում մահվան գաղափարին, ստույգ ռեալ գաղափարին եւ սկսում արժևորել աշխարհը, կյանքը, մարդկանց իր կողքի, այլ հարց է, որ մեծ հանճարն է, մենք չխուսափենք այդ բառից Միսակի պարագայում, հարաբերվում դրան։ Եվ դու խոսեցիր լուսանկարներից, ես ուզում եմ նաեւ խոստովանել, որ երբ որ այստեղ գրականության եւ արվեստի թանգանում առաջին անգամ տեսա Միսակի հասուն տարիքի մի լուսանկար, որտեղ ինքը ուղղակի 11-12 տարեկան պատանու տեսք ուներ, ես ուղղակի փծկացի եւ առաջի բառը, որ եկավ իմ մտքին, որ հրեշտակ է այստեղ են։ Այս ընկալումը կյանքը տեսնել անընդհատ մահվան դիտակետից, սա բնականաբար բերում է այլ հայացք։ Եվ ինչն է այստեղ հատկանշական։ Տես դու զուգադրեցիր նաև Դուրյանին եւ Մեծարենցին, Դուրյանն իսկապես շատ դրամատիզացրեց մահը, հա, նրա համար իսկապես ողբերգություն է, որքան էլ ասենք իմ մահը բանաստեղծության մեջ ասում է, եթե ինձ հիշեն, ես կմնամ մահ կամ տրտուշ բանաստեղծության մեջ տարանում է եւ այլն։ Միսակի բանաստեղծության մեջ ընթացքը աստիճանաբար բերում է որոշակի մահվան, չասեմ հետահամակերպման, բայց Միսակը գրում է բանաստեղծություններ, որոնք իմ տպավորությամբ կգրվեն դրախտից, հա, այնտեղից գրված եւ ուղարկված նամակներ եմ ես ոչ թե համակերպում է, այլ հաղթարում, եթե Դուրյանի դեպքում է այնտեղ ընդվզում է, դեռևս այս ընթացքն է, բայց ինչ որ հանդարտ իր խոնարհությամբ, տիեզերքի հետ ինչ որ սերտ կապի գիտակցությամբ, իմ տպավորությամբ Միսակ Մեծարենցը այ հաղթահարում է մահը եւ քո ասած ճիշտ է, որ այլ տեղից էլի կրկին հայացքը այս հաղթահարած մարդու այդ դեպքում ինչը մնում օրհնություն, բարեխոսություն ապրողների համար եւ եթե հիշենք նույն Միսակ Մեծարենցի այս ըլլայի այս շարքը արդի մարդուն հայր մերը, այո, ինչ է, չէ, աղոթք, ինչ պետք է լինի արդի մարդուն հայր մերը, չէ, ուրախություն անազնական, գլխավոր էս գաղափարը կամ այդ հյուղը բանաստեղծության մեջ, թե ինչպես նա ուզում է գրկել, ընդունել, ջերմորեն դիմավորել եւ մարդկանց ապրել սովորեցնելու ուղղակի։ Այդ հայացքով, այս շատ զարմանալի է, որ իսկապես նա դեռևս ողջ, բայց ես ամեն դեպքում չի ուզի սա միայն մահվան հետ կապել, որովհետև մեր մարդկային, գոնե մեր մարդկային տեսանկյունից մահվան սպասումը ավելի շատ զայրույթ, ընդվզում եւ տագնապներ կարող է ծնել, բայց ենթադրում եմ, որ Միսակ Մեծարենցի համար այս հոգեվիճակը ոչ թե մահվան հարաբերությամբ, այլ բնությամբ, տիեզերքով ներշնչված լինելու, այլ աշխարհների հետ կապերը զգալու շատ ավելի վաղ են սկսել։ Նույն կենսագիրների, ըստ կենսագիրների դեռևս միջև սվազ գալը, որտեղ այդ ողբերգական դեպքը տեղի է ունենում դանակահարությունը, նա եղել է շատ ինքնամփոփ, այդպես երիտասարդ, այո, այսինքն դա առիթ է, դանակահարությունը առիթ է։ Այստեղ մի փոքր նա գալիս է սվազում արդեն այդ դպրոցական տարիներին բան, մի փոքր այսպես ասած բացվում է եւ նաեւ քաջություն է ստանում երևի թե ստեղծագործելու եւ իր ստեղծագործությունը ներկայացնելու, ընդ որում ներկայացնելու հիմնականում կեղծանուններով։ Դա էլ մի ուրիշ խնդիր է, էլի կապված այդ գրական միջավայրի հետ, Միսակի պես հանճարը ստիպված էր շատ հաճախ, նախ մերժվեց բազմիցս, հա, այդ խմբագիրների կողմից եւ ստիպված էր դիմել նաեւ մի էպատաժային քայլի, հա, բանաստեղծություն ուղարկել խմբագրություն կանացի անունով, Սիլանուշ Պերպերյան, որպեսզի այդ բանաստեղծությունները
տպագրվեն։ Բայց վերադառնամ քո ասածին, ես կարծում եմ, որ մահվան թեման շատ կարևոր է։ Աստիճանաբար արդեն ստեղծագործության մի որոշակի պահի այլևս գոյություն չունի։ Մարդը, բանաստեղծը, որը գրում է նամակներ եւ մեղուներ բանաստեղծությունները, եւ որտեղ իսկապես տեսնում ես այն տիեզերական ցավը, որը ապրում է նավակների անդարձ Կորսյան համար, տեսնում ես այն իսկապես տիեզերական ցավը, որն ապրում է մեղուների հետ չգալու, հա, այդ համար դու տեսնում ես, որ նա արդեն մահվանից անդին է գտնվում։ Ինչպես ասեմ, Միսակ Մեծարենցը իմ կարծիքով ամենաստույգը աշխարհում, գուցե չափազանցնում եմ մի քիչ, բայց այդ իմ տպավորությունն է։ Ու վստահաբար հաստատ բանաստեղծության մեջ կարողացել է, այս բառից էլ չեմ խուսափի, ոչ թե գեղարվեստականացնել, բանաստեղծականացնել, այլ վկայագրել այն զգացողությունը, որ կա այս երկու աշխարհի սահմանակից հենց այն կողմում։ Եվ Միսակի բանաստեղծությունները իմ կարծիքով դրանով են նախ եւ առաջ թանկ, եւ դա է պատճառը, որ ժամանակակիցները իրեն չհասկացան, քննադատեցին, բայց հետագայում ինչքան մարդու գիտակցությունը զարգացավ, ինչքան սկսեց առնչվել ավելի շատ այդ տիեզերական գաղտնիքներին, կյանք, մահ հետ հարաբերություններին, այնքան Միսակը դարձավ թանկ։ Բայց այս հանգամանքով է նաև չափազանց հետաքրքրանում նաև ես ասում եի, որ չեմ սիրում տերմիններ օգտագործել Միսակի պարագայում, բայց այնուամենայնիվ այդ հանգամանքը այն կողմից գրելու բերում է մի բացառիկ երևույթի, Միսակին ընդհանրապես առանձնացնում է ամբողջ համաշխարհային քննարկության մեջ իմ կարծիքով նախ սիրո իր ընկալմամբ, հա, այնպիսի սիրելիություն ինչպես ունի Միսակը, օրինակ ես չեմ կարդացել ու վստահ չեմ կարդալու, թե երկնային է, դե արի որոշի առարկա ունի թե չունի, հուշագիրները իհարկե որոշ բաներ հիշում են, հմայված էր ինչ որ մի այդպես խանութի կարծեմ չկա, նրա նույնիսկ բանաստեղծություն է նվիրում, ինչ որ մեկը հիշում է, որ նրա քրոջն էր սիրահարված եւ իհարկե ամենից այսպես հայտնի նրա բժշկի կնոջ, էլի Տիգրան Գասապյանի կնոջ, Օֆելիա Ներկարարյանի հետ նրա շատ նուրբ այսօր կասենք ռոմանտիկ հարաբերություններն են, ներշնչումներն են, մի քանի նամակ է պահպանվել։ Նամակները պահպանվել են, բայց կան նաև այսպես էլի բանաստեղծական վկայագրություններ, ես դա ուզում եմ էլի որպես առարկայականի եւ այն կողմի վկայություն ներկայացնել, կա կարծեմ Թորոս Ազատյանի հուշն է, թե Միսակ Մեծարենցը ինչպես էր սպասում Օֆելիայի գալուն, հա։ Առաջին հայացքից, երբ որ նկարագրվում է դեպքը, սա իսկապես մահվան, այսպես ճիրաներում գտնվող մարդու սպասում է իր բժշկին, որտեղ ըստ էության այդ ժամին գալու էր բժիշկը Տիգրան Գասապյանը, բայց քանի որ դա գալու էր Օֆելիան, արդեն սա փոխում է ամբողջ նկարագիրը, ասում է գալուց 1 ժամ առաջ արդեն Միսակը վեր էր կենում անկողնուց, նույնիսկ ծանր վիճակում վեր է կացել անկողնուց եւ պատուհանի մոտ ինչ որ մի գիրք ձեռքին սպասել է ահա բժշկի բնականաբար Օֆելիայի գալուն եւ այդ ուզումնառատ պահերը նրա վարքյան բանաստեղծության մեջ, որը եթե արևելահայերեն ենք հնչեցնում վերնագիրը րոպե, հա, այդ մի րոպեն այդ իմ ասացի ամբողջ ամփոփումն է, թույլ շրշունումը, հետո բույրը մշկենի եւ համրագին գիրքը ձեռքես կինավար երազներու պերճուհին է, որ կանցնի ու կփոթի ծովակ նողուս մեղմավար։ Այնքան առարկայական եմ ես տեսնում այդ պատկերը Օֆելիայի շրջազգեստի շրշունը լսվող է վստահաբար գիրքը ձեռքից ընկնելը, որ ահա տեսնում եք, որ այն աշխարհից գրված տեքստի պարագայում սերը կարող է հենց այսքան, չասեմ աննյութական, որտեղ լավ էլ նյութական է, հա, այսքան առինքնող լինել, այսքան ապրեցնող լինել եւ ահա ցույց տալ, որ սիրո բնույթը անքննարկելի է, անկախ թե դու որ սահմանագծին ես գտնվում։ Եվ սա փոխում է ամբողջ ընկալումը Միսակ Մեծարենցի եւ մի հետաքրքիր բան էլ ասեմ, որով ես միշտ տպավորվել եմ, էլի եթե Դուրյանի հետ համատություն ենք անցկացնում, Դուրյանի մոտ էլ կան, չէ՞, սիրել կա, սիրել դրժել կա եւ այլն, տեսնում ես, որ մարդը ուղղակի դե շատ պատանի էր, չէ՞ էլի Դուրյանն էլ։ Թվում է թե տարիքային տարբերությունն էլ մեծ չի 20-22, բայց այն ինչ հասցրեց ապրել այդ գյուղում Միսակը իր զգացողությունների եւ աշխարհաճանաչողության իր այդ ներքին էներգետիկայի շնորհիվ Դուրյանը մեծ քաղաքում, Պոլսի պես մեծ քաղաքում չկարողացավ ապրել։ Եվ հարցը այստեղ մենակ սոցիալական կարգավիճակը չի, այդ ներքին աշխարհն է, հա։ Միսակը այնպիսի բանաստեղծություններ է գրում, կարծես աշխարհի եւ կյանքի բոլոր վայելքները նա ունեցել է,
հա, անգամ այդ նույն սիրային եւ այլն եւ այդ պատճառով է որ թող ներվի ինձ այդ բառը էրոտիկ տարեր կան Միսակ Մեծարենցի պոեզիային, որ զգում ես եւ բնության հետ նրա հարաբերումի մեջ, աշխարհի հետ նրա հարաբերումի մեջ, անգամ սիրային են գործերի մեջ, օրինակ մթն շաղների մեջ, այգերքի մեջ, երբ որ նա թվում է թե հուսահատ խոսքեր է, հա, հնչեցնում, ահ քիչ մնալ դուն ժպտե իր հոգվույս համար, որ հիվանդ է բան, այն ամենին դրանց մեջ նաեւ հուսահատ կանչետ այնքան վայելք կա, որ փոխում է ամբողջ իրերի տրամաբանությունը եւ այդ առումով զգացողությունների, զգացմունքների առատությամբ ինձ թվում է Միսակ Մեծարենցի պես բանաստեղծ մենք ուղղակի չենք ունեցել։ Հավատությամբ, խտությամբ եւ այդ նուրբ, խոնար ներկայացմամբ եւ երկու բնութագրում էլ ասացիր, առինքնող եւ ներշնչող, իրապես եթե ամփոփելու լինենք, Միսակ Մեծարենցի պոեզիան միշտ առինքնող է եւ միշտ ներշնչող բոլոր ժամանակներում, որովհետեւ այստեղ եւ այդ բովանդակային մասը կա, որ մենք կարող ենք շատ եւ հատկապես հենց ձևական, բանաստեղծական կառույցը, մտքերի այս շարադրման կերպը, խորհրդանշանների առատությունը, որ ուղղակի երաժշտություն է հիշեցնում եւ ես հիշեցի, որ երբ իմ աղջիկը դեռ օրորոցում էր, ես նրա համար Միսակ Մեծարենցի բանաստեղծություններն էի կարդում եւ մեր շարականները զուգահեռ եւ մտածում էի, որ իսկապես սա կարող է մարդու հոգին դաստիարակել։ Միսակի բանաստեղծությունը այդ կարգի է եւ քանի որ գտնվում են գրականության եւ արվեստի թանգարանում, ես կուզեի այս գիրքն ցույց տալով մի շատ կարեւոր բնագրագիտական այսպես ճշտում անենք, առիթից օգտվելով եւ շարժվենք առաջ։ Արդի Մարթուն հայրմերը Տուրինցի տերը ժամանակին տեքստաբանը մեր սիրելի Ալբերտ Շարոն երբ որ կազմել է այս գիրքը, ինքը այստեղ էլ գրում է, որ Արդի Մարթուն հայրմերը տպագրվել է ժողովածուում հիմք ընդունելով 1908 թվականին Լուիսի հրատարակությունը, որտեղ մի վիճելի բառ կա։ Այստեղ ըստ այդ հրատարակության ուղղվել է Սրսկան, բայց 2017 թվականին գրականության եւ արվեստի թանգարան է վերջապես հանձնվել Արդի Մարթուն հայրմերի ինքնագիրը, որ այստեղ ցուցադրվում է, կարող են գան նայել հետաքրքրվողները, եւ այդ ինքնագիրը լուծում է ամենակարևոր թնջուկը՝ Սրսկան թե Որսկան։ Ինքնագրում Որսկան է, թեպետ ամբողջ բանաստեղծությունը տալու, նվիրելու, ցրելու մասը նաև թվում է թե Սրսկանը ավելի սազական է, բայց բնագիրը բերում է Որսկան բառը, որը իմ ընկալմամբ նոր համատեքստեր է ավելացնում այդ իսկապես հիասքանչ բանաստեղծությանը, որը կարծում եմ եթե հատկապես ժամանակակից աշխարհում ժամանակակից մարդ է, շաբաթը մեկ անգամ ընթերցի իր համար, ինչպես շատ-շատերս Նարեկացու Մատյանից ենք, չէ, որևէ գլուխ կարդում եմ, որ այս դժվար ժամանակներում Միսակը կարող է շատ-շատերին օգնել ավելի հանգիստ, ավելի հանդարտ ու գեղեցիկ ապրել։ Կարդանք Միսակ Մեծարենցը։